100-ից ավելի գործազուրկ կապանցիներ ժամանակավոր աշխատանք ունեն։ Նրանք վարձատրվող հասարակական աշխատանքներ ծրագրով Կապանի մի շարք թաղամասերում մաքրում են ջրացունելները, հեղեղատարները, մայթերն ազատում մոլախոտերից։ Մեկ օրվա համար վաստակածը քիչ չէ 2400 դրամ։ Աշխատած օրերն էլ աշխատանքային ստաժ են համարվում։ Պետբյուջեից ծրագրի համար Կապանին հատկացված 20 միլիոն դրամից 17-ն արդեն ծախսվել է։ Համայնքային իշխանության գործն է բարդացել։ Բնակիչները շարունակում են աղբը թափել ուր որ պատահի։ Քաղաքապետարանում մտածում են մաքրածը պահպանելու համար ինչ-որ հնար գտնել։ Նրա եղբայրը քույրն են աշխատել հաստատ։ Ուրեմն իր եղբոր, քրոջ, իր բարեկամի հավաքածը, մաքրածը չի հարգում։ Եվ այսպես նորից մենք հետ ենք դառնում, նորից մաքրում ենք այդ 3-4 օրվա մաքրված տարածքը։ Գյումրիում այս տարի ամուսնությունների թիվն աճել է 55 ամուսնություն մեկ ամսում։ Շատ են նաև ամուսնալուծությունները։ Պատճառը գյումրեցիները երիտասարդների եվրոպական մտածելակերպն են համարում, իսկ Լոռու Ճոճկան գյուղում արդեն կատակում են։ Փեսացուների պակաս կա, գյուղի հարսնացուների աչքը ճանապարհին է։ Հաճախ ստիպված են լինում երկար սպասել դրսում վաստակող փեսացուներին։ Շատ դեպքերում երկար խնամախոսությունների կարիք չի լինում։ Մի քանի օր, մեկ շաբաթ, իսկ առավելագույնը մեկ ամիս է պահանջվում ընտանիք կազմելու համար։ Ճոճկանում գյուղատնտեսությամբ զբաղվելը եկամտաբեր չէ, ավելի շատ ծախսում են, քան օգուտ ստանում։ Դրա համար գյուղի փեսացուները ստիպված բռնում են արտաքնա աշխատանքի ճանապարհը։ Հնաբնակ ռուսաստանցիներ, որ գալիս են այստեղից աղջիկ են առնում գնում։ Կարող է այդ տղեն լինի գյուղում չհավանեն, բայց եթե Ռուսաստանից գալիս են, ուրեմն կյանք կա էլի այնտեղ։ Երևի ավելի շատ ոչ թե փեսացուին են ընտրում, այլ գնալը, որ Հայաստանից դուրս գան։ Աղվանցիներին չի աջողվում իրենց հիմնական զբաղմունքը անաստապահությունը բիզնեսի վերածել։ Պանիրը դժվարությամբ են վաճառում, միսով մսավաճառներին տալիս կես գնով։ Գյուղի անբարեկարգ ճանապարհներին մեքենաներ հազվադեպ են երևում։ Մթերքը քաղաք հասցնել չի աջողում։ Լավատես մի քանի աղվանցի այս տարի սկսել են փորձնական աշնանացան կատարել։ Ֆինանսների բացակայության քմահաճ եղանակի պատճառով 9 տարի գյուղի հողը սերմացու չի տեսել։ 15 հեկտար աշնանացանը հիմա կրտնավարի փուլում է։ Առաջին վարը անբարենպաստ եղանակի պատճառով անասնակեր է դարձել։ Գյուղացու աչքը վախեցել է։ Մի քիչ ավել փող կծախսի եւ սերմացուն ձեռք կբերի սերմնաբուծական ընկերությունից։ Այսօր նա պատասխանատվություն չի կրել։ Իսկ տվյալ կազմակերպությունը պատասխանատվություն կգրի իր տված սերմի համար։ Ну, կլինի որոշակի պայմանավորվածություններ ձեռք կբերենք, ասենք գնում ես, գումար ես տալիս գնում ես։ Պայմանավորություն պետք է ձեռք բերենք։ Գավա դերես ցանես չծլի սերմը։ Մոտ ապագայում պարարտանյութի շուկան կհամալրվի Պատանի գյուղատնտեսների մշակմամբ ստացած օրգանական պարարտանյութով։ Նալբանդյան համայնքի դպրոցականները արդեն 4 տարի է Հեյֆեր միջազգային ծրագրի շրջանակում տարին 2 անգամ բիոհումուս են ստանում կալիֆոռնիական ворթերից։ Ստացած օրգանական պարարտանյութը Պատանի գյուղատնտեսները կիրառում են համայնքի բանջարանոցների պարարտացման համար։ Ի տարբերություն քիմիական պարարտանյութի, օրգանականը դանդաղ է ներծծվում հողում, ինչի արդյունքում պարարտացումը 3-ից 4 տարվա պարբերականությամբ է կատարվում։ Օրգանական պարարտանյութը բարձրացնում է հիվանդությունների նկատմամբ բույսերի դիմադրողականությունը եւ միջատասպան հատկություն ունի։ Ամբողջ աշխարհում օրինակ այդ պրոդուկցիան էկոլոգիական մաքուրը գինը ավելի բարձր է։ Տեղացած կարկուտը խառնեց այգեհովիցիների պլանները, ամբողջ տարին մշակել են խաղողը, խնամել, 12 անգամ բուժում կատարել, մի քանի օրից էլ պատրաստվում էին բերքահավաքի, մթերման պայմանագրով սահմանված ժամկետը կլրանար։ Այգեհովիցիների հիմնական զբաղմունքը եւ ապրուստի միջոցը խաղողագործությունն է։ Հիմա 117 հեկտար այգիներից սպասվող օգուտների փոխարեն վնասներն են հաշվում։ Վնասի չափը նախնական տվյալներով 30-ից 40 միլիոն դրամ է կազմել։ Կարկուտից տուժել են նաեւ Աչաջուր, Դիտավան, Վազաշեն, Վարագավան, Պարավաքար գյուղերի խաղողի այգիները։ Իրիկունը ժամը 7:30 եկավ, մի քանի րոպեով միջ տվեցեց, շարքից անեց։ Ինչ պետք է անենք մենք հիմա։ Պետության վերջը աջակցությունն պետք է լինի, որ գոնե կարողանանք շուտ հանձնենք, որպեսզի չհոտի։ Արմավիրի բնակչությանը սեպտեմբերի 22-ին քնից արթնացրեց ամպրոպի անսովոր ուժգին որոտի ձայնը։ Թումանյան 45 հասցեում բնակվող տիկին Էմման տնից դուրս էր եկել թորան ճիչոցից ու հարևանների աղմուկից։ Իր տնամերձ հողամասի թութենին կայծակի հարվածից բաժանվել էր մասերի, ծառի բնի բեկորները ցակուցրիվ էին եղել, նույնիսկ հարևանների բակեր։ Նման երևույթի արմավիրցիները երբևէ ականատես չեն եղել։ Կայծակը բարեբախտաբար տեղի ունեցել վաղ առավոտյան։ Բակերում մարդիկ չեն եղել, աշխատանք կատարելու համար դեռ վաղ էր։ Կլոր ձմերուկի նման մի լույս
ընկավ տան մեջ։ Ու այդ ձայնից հեռախոսները ձայներ հանեցին, կարծես թե բանով չեմ լեզուս կապ անգել։ Դուրս եկա տեսային, սաղ փողոցի ժողովուրդը հավաքվել են մեր հայատ, այդ կտորները ոնց որ տապորով ջարդեց, այդ ձևի ջարդված, գոմի պատերը ջարդված, ծառը ջարդված։ Գյումրիի Շահումյանի 188 շենքի եզրապատի անմիջապես հարևանությամբ քաղաքի ձեռներեցներից մեկը մի փոս փորեց։ Բնակիչներն անհանգստացան, թե կարող է մի օր շենքը փուլ գա։ Փոսը մերկացրել էր շենքի հիմքը։ Քաղաքապետարանը այս գործողություններն անօրինական համարեց ու խոստացավ դիմել իրավապահներին գլխավոր հատակագծից դուրս իրականացվող աշխատանքները կանխելու նպատակով։ Գործարարի շինարարական տեխնիկան, սակայն գործի անցած գիշերով, քաղաքապետարանին էլ վաղ առավոտից։ Ամենափրկիչ եկեղեցու շինաշխատանքների ընթացքում գոյացած շինաղբը համայնքապետարանի բեռնատարները լցրեցին փոսը։ Այս աշխատանքներին բնակիչներից բացի հետևում էին նաև իրավապահները։ Թեղուտի հանքավայրի տարածքում այսպես կոչված Ղարաքոթուկ, Բովեր եւ այլ հնավայրում բացվել են հնագիտական մի քանի շերտեր։ Հնավայրը հարուստ նյութեր է տալիս մի քանի հազարամյակ մարդկանց կենցաղի եւ զբաղմունքի մասին։ Հայտնաբերվել են 8-ից 12-րդ դարերին վերաբերող հնձաններ, մետաղաձուլության հետքեր, դամբարաններ։ Պեղված տարածքի վրա կկառուցվեն ապակեպած շինություններ։ Պատմական հնավայրերի ուսումնասիրությունները ֆինանսավորում է Valex ընկերությունը, որը հանդես է եկել նաեւ տեղում նոր թանգարան կառուցելու նախաձեռնությամբ։ Հուշարձանների պահպանության գործակալության մասնագետներ ուսումնասիրում եւ չափագրում են նաեւ տարածքի եկեղեցիները, սրբավայրերը եւ կամուրջը։ Անհրաժեշտության դեպքում դրանք կտեղափոխվեն։ Երբ որ ասենք անցյալ տարի նոր էին կառուցում հետները անսովոր էին, բայց հիմա ասենք Բովեր, Զնդանեկ, Դուքանի ձոր, այդ բոլորը կապվում են ուրեմն մետաղաձուլական, առևտրական ինչ-որ տերմիններ են, որոնք այստեղ ուրեմն դարեր շարունակ սերնդեսերունդ փոխանցվել եւ այդպես մեզ են հասել։ Առաջին անգամ Կապանում անցկացվեց խաղաղության եւ մարդու իրավունքների «Ես մարդ եմ» խորագիրը կրող Հարավկովկասյան կինոփառատոնը։ 3 օր հանդիսատեսի դատին ներկայացվեցին մարդկային տարբեր ճակատագրերի մասին պատմող վավերագրական ֆիլմեր։ Հերոսները փախստականներ են, արտագնա աշխատանքի մեկնածներ։ Օրական ցուցադրվել է 2 ֆիլմ՝ լիամետրաժ եւ կարճամետրաժ։ Կինոփառատոնը խաղաղության եւ արդարության պայքարում ուժերը մեկտեղելու յուրօրինակ փորձ է։ Ֆիլմերը կցուցադրվեն նաեւ Ադրբեջանի, Վրաստանի, Հայաստանի, Արցախի, Աբխազիայի, Հարավային Օսիայի 26 բնակավայրերում։ Կինոփառատոնը անցկացվել է բաց հասարակություն Վրաստան եւ Հարավային Կովկասում գործունեություն ծավալած գերմանական Հայնրիխ Բյոլի անվան հիմնադրամի աջակցությամբ։ Շատ մեծ գերխնդիրներ չենք դնում մեր առաջ, որտեղ հասկանում ենք, որ դա հնարավոր չի մի փառատոնով ինչ-որ հարցեր լուծել ժողովուրդների մեջ, բայց իրար ճանաչել, իրար հետ շփվել հնարավորինս դա է փառատոնի նպատակը։